Եկեք տեսնենք այսօրվա օրվա քարտ։ Այսօրվա օրվա քարտ։ Բոլորիս Շատ հետաքրքիր քարտ անսպասելի դուրս եկավ։ Призывая бурю։ Արարիչը բավականին բարկացած է։ Ասում է, ինչ եկան։ Միգուցե սա ինչ որ մարդկանց ա վերաբերվում, ովքեր քանդում են իրենց երկիրը։ Համենայն դեպս, մի բարկացրեք արարչին, որովհետև դա հետագայում ամեն գործողություն կարող է ունենալ հետևանք։ Եվ միգուցե որոշ մարդկանց կյանքում, եթե կան ինչ-որ իրադարձություններ կամ կարող են լինել, դա ոչ մեկին մեղադրել պետք չէ, տեսնում եք, դա Աստծո բարկության հետ կապ ունի, դա ընդունեք, դա ստույն է։ Իսկ որոշ մարդկանց համար խորհուրդ եմ տալիս հունից դուրս չգալ, որովհետև այն, ինչ դուք հիմա գործողություն, անգամ ձեր բերանից, հա, ուղարկեցիք մարդկանց կամ, չգիտեմ, ինչ որ բան արեցիք, դա երկար ժամանակով մինչև 30 քանի թվականը ձեզ մոտ կարող է բերել բավականին լուրջ խնդիրներ։ Դրա համար մոտակա 3 օրը խորհուրդ չեմ տա կեղտոտ քայլեր անեք, ապաշխարեք, հա, եթե մեղավոր եք եղել, ներողություն խնդրեք մարդկանց, որովհետև Արարիչը վերևից ամեն ինչ տեսնում է և երբ ուղարկում է երկնային պատիժներ, դա ես կարծում եմ բավականին, հա, արդար է, որովհետև յուրաքանչյուր գործողություն վերևից նայվում է և ձեզ տրվում է։ Հեռու մնացեք կարմիչսկի, հա, եթե ինչ-որ մի բան ձեզանից թողնում գնում է, նաև այս մասին եմ խոսում, բաց թողեք, զոռով ոչինչ չեք կարող փոխել, որպես խորհուրդ ձեզ։ Մեդիտացիա արեք, մաքրեք ձեր կյանքից այն մարդկանց, ովքեր որ ձեզ դժբախտություն են բերում, անհաջողություն են բերում։ Շփվեք լավատես մարդկանց, ավարտելով ցիկլը 9-րդ տարվա և սկսելով նորը։ Այսօր այսքանը։ Լավ եղեք։